Սեպտեմբերի 9-ին ժամը 16-ի սահմաններում ոստիկանության ավանի բաժանմունքեր դիմել մի տարեցքին և հայտնել, որ իր դրամապանակից գումար են գողացել։ Ոմն Մարիամ ներկայացել էր որպես որբ, չարաշահել նրա բարությունն ու գտհասրտությունը։ Ինձ օգնեց միջև Վերնիսաժ։ Օգնեց, մի հատ ցինց կաց շալվար կար, ասեց դա դենա որես կնի, ասի հա ինչ ուզնես նվեր կտամ, աղջիկ ջան, ես քեզ գումար չեմ վերցնի։ Ու ինձ նորից էլի է, ասեց հեռախոսի համար դուրս խնդրում եմ էլի, այդպես կապեր կունենանք։ Ու զանգեց իջա ներքև։ Աղջիկը սկսել էր հագուստ ընտրել, հետո խնդրել էր, որ իրեն կարմիր շապիկ նվիրի։ Այդ միջի մանգալի ես պորտմանով գցեցի հարթուկի մոտը։ Հաղորդումը ստանալուց քիչ անց ոստիկանները պարզեցին ոմն Մարիամի ինքնությունը։ Երևանի բնակչուհի 17-ամյա Մարիամ Գրիգորյանն էր, որը բերման ենթարկվեց ոստիկանություն։ Նա խոստովանեց, որ կնոջ դրամապանակից գողացել է 200 000 դրամից ավելի գումար։ Խոհանոցում սունկեք նեին այն, պատահական իր դրամապանակը տեսա, ացեցի ու վերցրեցի այդ գումարը։ Ոստիկանները հիմնավոր կասկածներ ունեն, որ Մարիամ Գրիգորյանի գործողություններից կարող են տուժած լինել այլ քաղաքացիներ ևս։ Տուժողները կարող են դիմել ոստիկանության ավանի բաժանմունք, գողոնն արգրավված է, կատարվում է նախաքննություն։ Ուշադրություն, սեպտեմբերի 5-ին ժամը 21-ին Երևան քաղաքի Հերացու փողոցի 18 շենքի դիմաց վրայարդի է ենթարկվել 70-ից 75 տարեկան միկին։ Ճանաչողներին խնդրում ենք դիմել ոստիկանության կենտրոնականի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 53-02-02, 56-02-02, 53-79-88 հեռախոսահամարներով։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, սեպտեմբերի 8-ից 10-ը Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 22 դեպքից բացահայտվել է 18-ը, խուլիգանության 6 դեպքից 5-ը և խարդախության 3 դեպքից 2-ը։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու 1 և գողության 3 դեպք։ Անցած 2 օրերի ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 15 պատահար, 2 մարդ զոհվել է, 20-ը ստացել տարբերաստիճանի մարմնական վնասվածքներ։ Հերթապահ մասի տեսախցիկը շարունակում է արձանագրել ճանապարհային երթևեկության կանոնների ակնհայտ խախտումները։ Տեսագրված խախտումներով կկազմվեն համապատասխան արձանագրություններ։ Թվականի 8 ամիսների ընթացքում Հայաստանի Հանրապետության տարածքում արձանագրվել է վրայարդի 497 դեպք,
Ինչի հետևանքով 53 մարդ զոհվել է, 464-ը ստացել տարբերաստիճանի մարմնական վնասվածքներ։ Մինչև 16 տարեկանների մասնակցությամբ արձանագրվել է վրայարթի 77 դեպք, ինչի հետևանքով զոհվել է 3 երեխա, 74-ը ստացել են տարբերաստիճանի մարմնական վնասվածքներ։ Սեպտեմբերի 6-ի լուսադեմին ոստիկանության Արաբկիրի բաժին դիմաց քաղաքացին հայտնեց, որ գիշերվա ժամը 1-ից 4-ն ընկած ժամանակահատվածում անհայտ անձը Կոմիտասի Պողոտայի 58 շենքի բակից փախցրել է իր ՎԱԶ 2102 մակնիշի ավտոմեքենան։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության Արաբկիրի եւ Արարատի բաժինների համատեղ օպերատիվ խումբը իրացնելով օպերատիվ տեղեկությունները ժամերանց հայտնաբերեց առևանգված մեքենան։ Այն կայանված էր Արարատ քաղաքի Աբովյան փողոցի շենքերից մեկի մոտ, իսկ մեքենայում Երևանի բնակիչ 27-ամյա Էդգար Գևորքյանն էր։ Ռոպեներ անց Արարատ Երասկավան ճանապարհի խաչմերուկից հայտնաբերվեց նաև Էդգար Գևորքյանի գործընկերը, Արարատ գյուղի բնակիչ 1975 թվականին ծնված Արմեն Սիմոնյանը, նա էր առևանգված մեքենայի գնորդը։ Գիտեր, որ մեքենան գողացված է, բայց դա իր համար նշանակություն չուներ, ապամոնտաժելու և մաս-մաս վաճառելու էր։ Նախապատրաստված նյութերն ուղարկվեցին ոստիկանության Արաբկիրի բաժին, ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվեց, որ դա Էդգար Գևորքյանի ու Արմեն Սիմոնյանի միակ գործարքը չէր։ Էդգար Գևորքյանը մի ՎԱԶ 2101 առևանգել էր մայիսի 13-ին Կոմիտասի Պողոտայի 30 շենքի մոտից։ Արմեն Սիմոնյանը մեքենան գնել, ապամոնտաժել ու վաճառել էր։ Էդգար Գևորքյանն ու Արմեն Սիմոնյանը ձերբակալված են, ոստիկանության Արաբկիրի քնչական բաժնում կատարվում է նախաքննություն։